Այս ռեպորտաժը պատրաստ էր, թվում էր թողարկումն էլ պատրաստ էր, բայց մեկ հարց մնում էր անպատասխան. Լավ, այդ դեպքում ինչպես սնվել, ինչ ուտել, ու արաքսը գործի անցավորոշվեց ռեպորտաժ պատրաստել առողջարար օգտակար սննդի մասին. Ուսումնասիրելուց հետո պարզվեց, որ կա այդպիսի սնունդ Հայաստանում և աշխարհում այն կոչվում է օրգանական, օրգանիկ։ Սա նոր երևույթ է, որ հայտնվել է 20-րդ դարի կեսին, երբ աշխարհում ձևավորվեց օրգանական սննդի միջազգային շուկան։ Հայաստանում օրգանական սննդի մասին սկսեցին խոսել վերջին տարիներին, ավելին 4 տարի առաջ ընդունվեց օրգանական գյուղատնտեսության մասին օրենքը, որը կարգավորում էր շուկան, չափանիշները, թե ինչ է նշանակում օրգանական և որն է այն։ Օրգանական մեծ հաշվով նշանակում է այն, ինչ մենք փորձում ենք գնել ամեն օր, բնական, նորմալ սնունդ։ Օրգանական սնունդը պարզապես առանց քիմիկատների սնունդը չէ, այլ հատուկ խնամքով, տեխնոլոգիայով և հատուկ հողերում աճեցրած բնամթերքն է կամ հատուկ արտադրամասում պատրաստված սննդամթերքը, հատուկ սերտիֆիկատով։ Հայաստանում սա հաճախ են շփոթում պարզունակ ագրարային տնտեսության հետ, Հայաստան ժամանած կամ այստեղ աշխատող արտասահմանցիներն էլ հաճախ են նեղսրտում, որ Երևանի խանութներում դեռ չեն գտնում օրգանիկ կաթնամթերք ու մսամթերք, բայց օրգանիկ գյուղմթերք փառք ասած արդեն կա։ Հողի մշակման օրգանական մեթոդներն արդեն սկսում են հասկանալի դառնալ ֆերմերների մի փոքրիկ մասին։ Պարզապես պետք է գտնեն, թե ինչն է կարելի մշակել առանց մեծ ջանքի և առատ բերք ստանալ։ Տիգրան Ղազարյանը հոր հետ գտավ ազնվամորու այն տեղական տեսակը, որը նույնիսկ ջրի պահանջ չունի, անձրևն էլ է հերիք, ու ընտանիքով գործի անցան։ Ականջականները դրելն հեշվեժները չի։ Գարնանը գոմախպ են լցնում թփերի տակ, իսկ ամռանը պարզապես անցնում են թփերի միջով և մեկ առ մեկ ոչնչացնում վնասատուներին։ Այսպես բանկա, մենք ուղղակի կամ կտրում գցում ենք, կամ էլ սենց խփում ես թերթուրի մեջից թեռնում։ Տեսեք, 20-15 ճյուղի վրա, ընդհանրապես մի տերևի վրա դակար, դա մեծ խանգարող ինչ-որ բան չի, պրոբլեմ չի։ Ինքը այնքան նուրբ է, որ այդ կտասնենն էլ իրան հերիք է, որ փակ տարածքում է աշխատում, արևը հարվում է, հենց ընկավ ինքը ի վիճակի էլ չի լինի բարձրանալու։ Տիգրանը բերքի 90%-ը մթերման է հանձնում, արտահանման ծրագրեր էլ ունի, հիմա էլ անփուշ մոշի տնկիներ է բազմացնում։ Նրա համար օրգանական արտադրությունը սկզբունքային գործ է և հաջող բիզնես, բայց շուրջը շատ գյուղացիներ կան, որոնց համար սովորական բան է քիմիական պարարտանյութ տալը, իսկ օրգանական արտադրությունը անսովոր ու անհասկանալի։ Քաղաքակիրթ աշխարհը գրագետ գյուղատնտեսության, առողջ ապրելակերպի ձգտումով է եկել գոմախով և այլ բնական ճանապարհներով հողը մշակելու։ Հայ գյուղացին պարզապես այլ ընտրանք չունի։ Այսօր լեռնային շրջաններում դուք ինքներդ գիտեք ինչ ծայրահեղ վիճակա, չէ՞։ Այսինքն, եթե ֆերմերը մի հեկտարից ընդամենը 2 ցենտներ բերք հասկանում ծորենի, ինչի մասին է խոսքը, այսինքն օրգանական գյուղատնտեսության անցնելու դեպքում նրանց բերքատվությունը բարձրանում է, ոչ թե ինչին։ Բայց երբեմն էլ գյուղացին անտեղյակ լինելու պատճառով չափից շատ է թունա քիմիկատ տալիս բույսին։ Կանաչ արահետ հասարակական կազմակերպությունը ֆերմերներին օգնում է հնարավորին չափ գրագետ վարվել հողի հետ։ Ֆերմա էլ են այցելում, բացատրում էլ են։ Հնարավոր է ժամանակ կամ պայմանների ստերքերի սկզնական շրջանում տեղին տերևները պոկենք, հիվանդությունները հանկարծ չտարածվեն։ Էկոֆարմ տնտեսությունն է, Վանո Սարգսյանը դեռ 90-ականներին հրաժարվեց պարարտանյութից, տարիների ընթացքում հողը մաքրեց ու դարձրեց էկոլոգիապես մաքուր։ Ստացավ օրգանական գյուղատնտեսական արտադրության սերտիֆիկատ, սկսեց այգուց, այսօր արդեն ծորենի արտ ու բանջարեղենի մարգեր է մշակում, աճեցնում է բրոկոլի, օրեգանո։ Ու եթե ամբողջ աշխարհում ընդունված է, որ օրգանական մթերքը սովորական մթերքից թանկ պիտի լինի, Հայաստանում այս կանոնը չի գործում, ձևավորված շուկա չկա։ Քանի որ շուկան կազմավորված չի որպես օրգանական շուկա, մի քիչ դժվար է ռեալիզացնելը, այսինքն մենք ռեալիզացնում ենք, բայց կարելի ասել սովորական գնով, առավելություն չկա օրգանականի և դունախի մկատով մշակած ավանդական։ Առայժմ ներքին շուկայում է աշխատում, բայց հիմնական հաճախորդները Հայաստանում ապրող օտարազգիներն են, դեսպաններ, միջազգային կազմակերպությունների աշխատակիցներ։ Կանաչ արահետն իր կայքի միջոցով ապրանքը վաճառում է օնլայն։ Առայժմ չկան մեծ սպառման խանութներ, որտեղ առանձին դարակներում վաճառվի օրգանականը։ Միայն մի խանութ կա, Green Day-ը կոչվում, Կանաչ օր։ Էկոլոգիապես մաքուր մթերքը ներմուծում են եվրոպական երկրներից։ Շուկայում հիմա շատ է շահարկվում էկոլոգիապես մաքուր այդ գաղափարը, ես կարող եմ օրինակ մի նմուշ օրինակ ցուցադրել, այսպես որ ինքը մենք բոլոր ապրանքների համար, երբ որ գալիս է առանձին ամեն ապրանքի համար, ունենում ենք իր համապատասխան սերտիֆիկատը։
Ներմուծված ապրանքի կողքին ճիշտ է քիչ, բայց տեղական մթերք էլ կա։ Այս բանջարեղենը օրգանականի սերտիֆիկատ չունի, բայց ագրոբիզնեսի և գյուղի զարգացման կենտրոնի աշխատակիցների զգոնությունը դրանից չի պակասում։ Հայաստանում և տարածաշրջանում օրգանական մթերք արտադրող և վերամշակող ընկերություններին սերտիֆիկացնում է միայն մի ընկերություն՝ Էկոգլոբը։ Նա էլ թելադրում է իր ծառայության գները։ Սերտիֆիկացման ճանապարհներ անցնելու հիմնական խնդիրը գումարային խնդիրն է, որ ներկապային այս վիճակով դժվարանում են մուծել։ Սերտիֆիկատի բարձր գինն արդարացվում է սերտիֆիկացնող տեսուչների մանրակրկիտ աշխատանքով։ Էկոգլոբի ղեկավարն օրինակ է վերում միջազգային շուկան, որտեղ մարդիկ գիտակցաբար պատրաստ են վճարել ավելին, բայց առողջ սնվել։ Իսկ Հայաստանում առանց սերտիֆիկատի նշագրում են Էկո, Բիո և Գնորդին մոլորության մեջ գցում։ Եթե դուք խանութում տեսնում եք մի բան, որի վրա օրգանական պիտակ կա, կարող եք վստահաբար առանց ուրեմն համեստության ավելորդ դիմեք խանութի պատասխանատուին և պահանջեք դրա այդ արտադրանքի սերտիֆիկատը։ Եվ եթե սերտիֆիկատ չկա, ապա այստեղ առաջանում են մի շարք հարցեր։ Ինչու է այն նշվել, որ նա օրգանական է կամ էկոլոգիական է արտադրանքը, ինչ խախտումներ են կատարել և որ փուլում են կատարվել։ Երգահան Էդգար Գյանջումյանը խանութներում միշտ փնտրում է օրգանիկը և միշտ պատրաստ է խոսել առողջ ապրելակերպի մասին, եթե իմանա, որ կոգնի թեկուզ մի հոգու հրաժարվել այն սխալ սննդից, որով այսօր խեղդված է շուկան։ Օրինակ բաներ կա, որ ես առաջ ուտում էի, հիմա հենց հոտն է, անգամ տհաճ։ Օրինակ ապխտած բաները, այդ չիպսերը, ոնց որ այդ սնունդի վրա գրված լինի ուղղակի մի բար, ոչ այդքան հաճելի մեր լսողության համար, մեր լսելիքի համար, քաղցկ է։ Կնոջը խոհանոցում չի օգնում, բայց ուշադիր հետևում է, երեխային էլ է հեռու պահում վնասակար սննդից։ Ինչ եմ կարող անել, կարեմ ուղղակի զեյթունի ինչ անել։ Միայն հետևում ես, որ բարվա չլինի։ Հա, այ Համեղու ոչ վնասակար հաց գտնելն էլ դժվար գործ է։ Սպիտակ հացը վնասակար է, սև հացն անվստահելի։ Սպարողների ասոցիացիան շատ ողոքներ է ստանում հացի ցածր որակի պատճառով։ Ոչ քաշ կա, ոչ գին կա, ոչ բաղադրություն կա, ոչ մենք այսպես ասած ռժանոյ ոչ ծորեն ենք ստանում, ոչ էլ ալյուր, բայց ամբողջը ողողված են սև հացով, տարբեր ներկա նյութերի միջոցով ստանում են այդպիսի հաց, երեկել ինձ պրամոյ զանգել էին, ասում են դուք գիտեք, որ դոշաբ են խառնում, լավա դոշաբ խառնեն և ուրիշ ասենք այրված շաքար կամ այլ և այլ բաներ չխառնեն ներկել։ Օրգանական մթերքը Հայաստանում առայժմ ավելի շատ գաղափարախոսություն է, քան բիզնես։ Կարեն ու իր երկու գաղափարական ընկերներն էլ մի օր նստեցին, վիրավորվեցին հացի շուկայում տիրող վիճակից ու վճռեցին. «Սա հաց չի, որ մենք ուտում ենք»։ Ես վերջերս եմ մտածել, ուզում եմ ձեզ հետ կիսվեմ։ Երբ որ վատորակ երաշտություն ենք լսում, վիրավորական է, չէ՞, մեր միջի մարդը, էսթետը, գեղագետը, իրեն վատ ազգում, արժանապատվությունը վիրավորում է։ Նույն բանը սննդի դեպքում կարելի է ասել, եթե քեզ առաջարկում են վատ սնունդ, ոչ միայն դա առողջությանն է վնաս, այլև մի տեսակ վիրավորում է քեզ։ Բարձակալած փոքրիկ սենյակ, մեկ վառարան, մի քանի շարք կաղապարներ, ահա ամբողջ արտադրական ուժը, ալյուրը աղում են այնքան, որքան այդ օրը պետք է, թխում օրը 200 հաց, 40 հատից են սկսել։ Կարենը թղթաբանությամբ է զբաղվում, Տիգրանը թխում է, Աշոտն առաքում։ Երրորդ ընկերոջ աշխատանքի լարված ժամին էին գնացել, նրան չհանդիպեցին, բայց երբ արտադրամասում միասին են, բոլորն էլ ալյուրոտ են։ Ավելովա ես ու դու նույն բան անենք, մեր սովորական հիմնական գործերը, դու ստեր ես կանգնում, ես կշռում եմ։ Սկզբում փորձեցին լավաշ թխել, անհամար փորձերը արդյունք չտվեցին, ծորենի թեփից լավաշը չէր ճկվում, անցան այս տեսակին, բայց ծրագրում են տեսականին ընդլայնել և լավաշը նորից փորձել։ Ինքը բիզնես պրոյեկտ է, բայց չի լինի սոսկ դրանով չի լինի, պիտի այդ ներքին հիմնավորումը լինի, որ քեզ աշխատացնի, մարդան երբ որ այդ եկամուտ ասվածը շատ քիչ է կամ չի լինում, շատ ուշ է գալի, պիտի դա այդպես որոշակի խթանի մեջ լինես, էլի։ Արդեն մշտական սպառողների բանակ ունեն, զանգեր են ստանում, երախտագիտության խոսքեր լսում, բայց իրենք էլ վատ սպառող չեն։ Ամեն ինչ հետ լինում ա ուտել, ասեմ, ամեն ինչ հետ, հա, նախաճաշ, ճաշ և այլն, ամենա տարբեր բան է, պանիր, երշի, կապուր, չգիտեմ, ինչ կուզես, ամեն ինչ հետ լինում այնք, կաբաբի հետ չեմ փորձել, երևի հետ միակ բաննա, որ
Դրա համար էլ նորից լավաշկը փորձեն թխել, ու երբ նորից կգնան արտասահման վերապատրաստելու, վերադարձին օտարներին այլևս չեն նախանձի, չէ որ իրենք են ասում, պրոֆեսիոնալ հաստուխներին չենք զիջում, չնայած մեկը հումանիտար կրթություն ունի, մեկը տեխնիկական, մյուսն էլ լեռնամետալուրգ է։ Այս հեռուստասեզոնին այսքանը մենք ավարտեցինք 2010-2011 հեռուստասեզոն, այս ընթացքում հեռարձակելով 39 թողակում պատրաստելով 80-ից ավելի ռեպորտաժներ։ Ընդհանրապես այս հեռուստասեզոնը մեզ համար արդյունավետ և լարված էր, բանաձևի թիմը պատրաստեց և հեռարձակեց ոչ միայն հատուկ ռեպորտաժը, այլև ինտերակտիվը տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի մասին, ականատեսը կոռուպցիոն պատմություններով, բրիֆինգ թոք շոուն, եվրոպական բանաձևը, հատուկ բենեֆիսների շարքը, չեմ խոսում առանձին հեռուստաֆիլմերի մասին։ Ու հենց այս լարված աշխատանքային գրաֆիկի պայմաններում երբեմն լինում են վրիպումներ։ Մենք այս սեզոնին պատմեցինք հայկական շոու-բիզնեսի արատավոր երևույթի գրագողության մասին։ Ռեպորտաժի համար հարցազրույց էինք վերցրել ռեժիսոր Լուսինե Մարտիրոսյանից նրա կարծիքը լսելու և նրա աշխատանքի միջոցով երևույթը բացատրելու համար։ Սակայն ստացվեց, որ հանիրավի մենք մարդուն, մինչդեռ Լուսինեին համարում ենք մեր նախագծի լավ բարեկամը, բացի այդ նա տաղանդավոր ռեժիսոր է, այնպես որ հուսով ենք, եթե նույնիսկ զայրացրել ենք, ապա գոնե չենք վիրավորել։ Մենք այս տարի խոսեցինք նաև Սարա Կոները, չկայացած համերգի մանրամասների մասին, պատմել ենք, որ պայմանագիր չի եղել Սարա Կոների հետ, համերգի կազմակերպիչ VH Music-ը թողարկման հեռարձակումից հետո մեզ ներկայացրեց պայմանագիրը և բոլոր փաստաթղթերը։ Համերգի հետաձգման պատճառը ոչ թե պայմանագրի բացակայությունն էր, այլ տեխնիկական խնդիրը։ Ընկերությունը նաև խոստանում է վաճառված բոլոր տոմսերի գումարը կվերադարձնի, վերջնաժամկետը սեպտեմբերն է։ Այսքանը և վերջում, և ավանդույթի համաձայն մեր տպագիր նախագծի նյու մեկ ամսագրի մասին հունիսյան համարն արդեն վաճարկում է ընթերցեք ու վայելեք 144 էջանոց ամսագրային բեսսելլերը։ Բաժանորդագրության համար կարող եք զանգահարել 566-188 համար։